Ռուսաստանի դեսպանատանի մոտ ինչ ակնկալիք ունեք հենց Ռուսաստանի դաշնակցությունից, ինչ քայլերի եք սպասում իրանցից ու առհասարակ բոլոր գիտեք, այսօր ոչ միայն Ռուսաստանի դաշնության դեսպանատան, այլև ԱՄՆ, Ֆրանսիա, ԵՄ դեսպանատների առջև նման նստածույց է իրականանում եւ այդ նստածույցի նպատակը հանրությանը մեկ անգ միջազգային հանրությանը եւ հատկապես Մինսկի համանախագահաների խմբի անդամներին մեկ անգամ եւս հրավիրել ուշադրությունը նրանց Արցախում մեր 120,000 հայրենակիցների շրջապակման փաստի վերաբերյալ, Արցախի կարգավիճակի վերաբերյալ, իրենց Մինսկի համանախագահաների խորհրդի գործառույթների շրջանակում գործողությունների վերաբերյալ եւ մեկ անգամ եւս պետք է նրանց զուշացնել, նրանց հիշեցնել եւ նրանց պարտավորեցնել, որ այո, Մինսկի համանախագահաների խումբը ունի հանձնառություն տեր կանգնելու Արցախի կարգավիճակի հարցի լուծմանը եւ հատկապես առաջնային մակարդակում ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, բայց ցավոք սրտի նաեւ այսօր արդեն առաջնային է դարձել արցախահայության գոյության խնդիրը, հասկանում եք, ոչ միայն ազգերի ինքնորոշման կարգավիճակի համար պայքարը, այլ գոյության խնդիրը եւ այլևս արդեն ուշ է եւ վաղուց արդեն ժամանակն է միջազգային հանրությունը պահանջի Ադրբեջանից վերջ տալու իրենց այս ազգակործան ցեղասպան գործունեությանը, սա երկրորդ ցեղասպանությունն է, եթե ոչինչ չարվի, եւ իհարկե ես ամեն դեպքում անուղղելի լավատես եմ եւ համոզված եմ, որ Արցախահայությունը պետք է կդիմանա այս փորձառությանը եւս հայ ժողովուրդը կմիանա եւ հայ ժողովրդի երամիասնության արդյունքում մենք շատ դժվար այս իրավիճակից դուրս կգանք, բայց մեր խնդիրն է այս նստածությով մեկ անգամ եւս հիշեցնել հատկապես այսօր այստեղ Ռուսաստանի դաշնության ներկայացուցիչներին, որ իրենք Արցախահայության խնդիրների լուծման նկատմամբ որևէ ոչ ճիշտ, ոչ չափով արձագանքի արդյունքում իրենք վնասում են նաև իրենց հեղինակությանը։ Այո, իրենց հեղինակությանը, որովհետև Ռուսաստանի դաշնությունը մենք գիտենք նաև ունի խաղապահ գործունեության առաքելություն հենց Արցախում եւ ուր մնաց այդ խաղապահ գործունեության առաքելությունը, եթե մենք այսօր Արցախում նման խնդիրներ ունենք։ Ինչպես որ մենք մեկ անգամ եւս այս նստածությով կոչ ենք անում թե Ռուսաստանի դաշնությանը, թե Ֆրանսիային, թե ԱՄՆ-ին եւ թե ԵՄ-ին եւ ընդհանրապես միջազգային հանրությանը տեր կանգնել ՄԱԿ-ի փաստաթղթերով արձանագրված ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքին, տեր կանգնել ընդհանրապես որևէ ազգի ցեղասպանությունից հեռու պահելու իրենց կարևոր առաքելությանը եւ տեր կանգնել ընդհանրապես կամ ցանկացած ազգի ապրելու կյանքի ինքնորոշման իրավունքին։ Տիկին Քյուրեղյան, դուք խոսեցիք գործողությունների վերաբերյալ, ինչ գործիքակազմ ունեն այն դեսպանատները կամ ներկայացուցչությունը, որ պետք է կիրառեն Արցախում ստեղծված իրավիճակը փոփոխելու վերաբերյալ։ Նաև նշեմ, որ մի քանի օր առաջ Ադրբեջանը բետոնե արգելապատնեշել տեղադրել, ինչի հետևանքով անգամ ռուս խաղաղապահները հնարավորություն չունեն սնունդ ստանալու եւ մեծ հետ զրույցում օրինակ մեծ Շենի եւ Հինշենի Արցախի Շուշիի շրջանի այն 4 գյուղերը, որոնք երկկողմանի է շրջափակված, իրենք են հաց տվել ռուս խաղապահներին, որպեսզի կարողանան իրենց հենց այդ փաստը, գետոնապատման այդ փաստարկը ավելորդ անգամ Ռուսաստանի համար պետք է մի հղում արձագանք ուղերձ լինի, որ իրենք այլևս իրավունք չունեն անտեսելու իրենց խաղապահ գործունեությունը։ Դա նաև հարված է ռուսական խաղապահ գործունեության հեղինակությանը։ Եվ բացի դա, ասում եք, ինչ գործիք ունեն, որ դեսպանատունը գործիք չունի, դեսպանատունը պետք է այս ուղերձը ներկայացնի իրենց երկրների ղեկավարություններին, իսկ գործիք Մինսկի համանախագահ, եթե ունեն գործիքներ, ապա ունի այդ գործիքը միայն Մինսկի համանախագահաների խումբը, իսկ դրանց կազմում Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Ամերիկան են։ Պես որ հենց եթե կա որևէ գործիքակազմ Արցախի կարգավիճակի հարցը լուծելու, ապա այդ գործիքակազմը Մինսկի համանախագահաների խմբի ձեռքում է եւ որևէ այլ գործիք փաստացիորեն իրավական որևէ ուշ չունի, դրա համար պետք է մեկ անգամ եւս դեսպանատներին հիշեցնել, որ նրանք էլ հիշեցնեն իրենց իշխանություններին, որ այդ գործիքները վաղուց արդեն օգտագործելու կիրառելու ժամանակն է։ Մեկ օր, երկու օր, մեկ ամիս ուշացումը շատ ավելի վատ հետևանքներ է ունենալու ոչ միայն Արցախի, ոչ միայն Հայաստանի, այլ հենց իրենց
հեղինակության վրա։ Այն դեսպանատների առաջ, որտեղ որ հիմա ակցիա է իրականացնում, մասնավորապես Ֆրանսիայի դեսպանատունը կամ ընդհանրապես Ֆրանսիա ժամանակին շահագրգռված էր Արցախի հարցի լուծման հետ կապված, բայց ինչպես տեսնում եք այս պահին Ֆրանսիայի ներկայացուցիչը կամ նույն Էմանուել Մակրոնը որևէ կերպ որևէ արձագանք չի տալիս այդ դեպքում։ Գիտեք, որպեսզի որևէ իշխանություն, որևէ երկիր տեր կանգնի իր այլ երկրի խնդիրները լուծելու իր առաքելությանը, նախ պետք է տվյալ երկրի իշխանությունները անընդհատ հիշեցնեն եւ տվյալ երկրի իշխանությունները ամեն ինչ ապահովեն, որ Մինսկի համանախագահների խումբը իր այդ գործառույթները հնարավորություն ունենա իրականացնելու։ Ցավոք սրտի մենք այսօր ունենք իշխանություն, որը բաց է հայտ կանգնում եւ հայտարարում է ոչ միայն Հայաստանին, այլ ամբողջ աշխարհին, որ Արցախը Ադրբեջանի կազմում է եւ ինքը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հասկանում եք, ինչ կարող է անել Մակրոնը, եթե մեր Նիկոլ Կոչվացը նման հայտարարություն է անում։ Ես նրան չեմ կարողանում, այսպես ասած, համարել իմ երկրի վարչապետ։ Ես պարզապես ասում եմ Նիկոլ Փաշինյանը, որը ցավոք սրտի այսօր զբաղեցնում է այդ վարչապետի աթոռը, եւ նման հայտարարություն է անում։ Իսկապես դժվար է Մինսկի համանախագահների խմբի ղեկավարների համար իրենց առաքելությունը իրականացնել, քանի դեռ այստեղ մենք ունենք նման իշխանություն, բայց միևնույն է, դժվար է, բայց անհնար չէ։ Դժվար է եւ իրենց համար, դժվար է եւ մեզ համար, բայց անհնար չէ, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր ժողովուրդը ոտքի կանգնի այս իշխանություններից հրաժարվելու, մեր ժողովուրդը ոտքի կանգնի այս իշխանություններից հրաժարվելու արդյունքում Եռամիասնության այդ Եռանախագահության անդամներին հնարավորություն տալու իրենց առաքելությունը Արցախի կարգավիճակի շուրջ խնդիրները լուծելու առումով։